Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ հասույթի զգալի մասը հատկացվելու են զինվորի տանը։ Վիրավոր զինվորի ապակինման ու առողջացման։Ողջույն բոլորին, սիրելի այնակիցներ, եթերում 30 րոպեն է եւ առաջիկա 30 գումարած րոպեների ընթացքում իմ զրուցակիցը կլինի ազգային առաջընթաց կուսակցության մամլոխոսնակ Հայ Գրիգորյանը, ով իրավաբան է եւ գործում է եւ այստեղ Լոս Անջելեսում եւ Հայաստանում։ Բարի երեկո, պարոն Գրիգորյան, եւ շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Բարև ձեզ, ես շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, մենք առաջին անգամ ենք զրուցում նոյեմբերի 9-ի հայտարարակ այդ պայմանագրից հետո, եւ թերևս եւ ձեզ, ձեր կարծիքը որպես իրավաբանի եւ նաեւ ձեր կուսակցության կարծիքը տեղի ունեցածին, կուզեի դուք հնչեցնեիք կարճ, արդյոք այն ձեր կողմից որակվում է որպես դավաճանություն, այն ինչ կատարեց Նիկոլ Փաշինյան, այսինքն մեկ անձ, արդյոք դուք որակում եք որպես դավաճանություն, որպես իրավաբան եւ որպես կուսակցական։ Եթե դուք նկատունեք հայտարարությունը, ապա այո, նա մի քանի իմաստով դավաճանական կարող ենք համարել։ Նախ այն ընկվել է ոչ իրավասու անձու կողմից եւ նախատես չակի լուծումներ, որոնք վարշապետ իրավասություններից դուրս են։ Երկրորդը, նա կնքել է ամբողջությամբ գաղտնիության պայմաններում, այսինքն մենք աշխատատների ընթացքում լսում էինք միայն դրական եւ լավ լուրեր ճակատից, եւ հետո պարզվեց, որ դա միակ ելքն էր, որովհետև դրանով փրկվում էին կյանքեր, հետո պարզվեց, որ դրան այլ ընտրանք չկար եւ այլն, այսինքն այս անհամապատասխանությունը բացատրությունների մեջ, ինչպես տարբեր ինֆորմացիաները, որ ստանում են կամավորական խմբերից, զինվորներից, ճակատից, որոնք վերադարձան, այսինքն այդ ամեն ինչը, որ ժամանակի ընթացքում այդ փաստերը համադրում են, տեսնում ենք, որ ակնհայտ մոնոպոլատիվ եւ կեղծ նաեւ սուտ ինֆորմացիա է տրամադրվում եւ բացատրություններ, իսկ դա նման դեպքերում կա մի պատճառ, որ իրականությունը թաքցվում է, իսկ իրականությունը կարող է թաքցվել նման պայմաններում, եթե դրա բացահայտումը, այսինքն շատ մեծ բացասական բան է։ Հետևաբար դավաճանության մասին կարող ենք խոսել, ընդ որում սա ոչ միայն տեղական դավաճանություն է, այլ ինքը հայ ռուս-թուրքական այդ դաշինքի կողմից հայ ժողովրդի դեմ իրականացված դավադիր նախագծի տեղական ոնց որ աջակցությունն է դավաճանական։ Այդ իմաստով, այո, մեր հայտարարությունը կուսակցության, որ եղել է ամսի 10-ին, հենց դրա մասին է, որ այդ քայլերը մենք չենք ընդունում այդ հայտարարությունը, առավելևս մենք ընդունում ենք հայտարարությունը միայն որպես զինադադար, այսինքն մենք չենք ընդունում այդ հայտարարությունը որպես խնդրի լուծում։ Առավելևս Ղարաբաղի հակամարտության հարցը կարգավորված համարելու կամ ֆորմատը փոխելու, այսինքն Միսկի խմբից ֆորմատը անցել է կարծես թե ռուս-թուրքական դաշինքի դերակներ դեռ նոր է ունենալու, այսինքն սա դեռ ամեն ինչի սկիզբն է։ Ըստ էության դրա համար պես կանգնեցնելու նախաձեռնությունները, որոնց մասին կխոսենք, ինչպես դուք նշեցիք։ Այո, այո։ Որպես իրավաբան, ուզում թեման եզրափակենք, դավաճանության թեման։ Արդյոք որպես իրավաբան եմ ձեզ հարցնում։ Այո, այո, իրավաբան։ Այո, կան այսօր հիմքեր Նիկոլ Փաշինյանին որպես հայրենիքի կամ պետության պետական դավաճան դատելու համար։ Կան այդ հիմքերը եւ ինչ մեխանիզմներ եք տեսնում։ Ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը ոչ մի դեղկա անփոփոխության հոդված, այսինքն պաշտոնական լիազորությունների սահմանազանցում լիազորությունները չկատարել եւ այլ, այսինքն մի քանի հոդված կան, մենակ պետական դավաճանություն չի, բայց ընդհանուր համակցությունը ես նույնիսկ եմ ասում, այն որ ունենք ինֆորմացիա ճակատից, որ եղել է ակնհայտ ամփոփիչ վերաբերմունք զենքի զինամթերքի բաշխման, տեղաբաշխման եւ
կիրառման իմաստով եւ այլն, այդ բոլոր փաստերը հիմք են տալիս պնդում անելու, որ կա ոչ միայն դավաճանության, պետական դավաճանության հիմքեր, այլ նաեւ ասեցի հանցավոր անփոփոխության, զինվորական կարգերը խախտելու եւ այլն, ընդ որում ոչ միայն Նիկոլ Փաշինյանի, այլ նաեւ մյուսների, ովքեր անմիջական պատասխանատվություն են կրել, այսինքն հրամանի շղթայի ամբողջական ընթացքում, ովքեր իրականացրել են, օրինակ ասեմ, որ Շուշիում կամ ինչ-որ միտեղ, որ ասենք ասում էին, կազմեցինք, մենք ունենք ինֆորմացիա հենց այն մարդկանցից, ովքեր եղել են այդտեղ, որոնք ովքեր որ ասում են, որ մենք պատրաստ էինք զենքներ կան, այսինքն այն ինֆորմացիաները տալիս են Նիկոլ Փաշինյանի իր լայֆերի ընթացքում ու ամեն օր պատճառը փոխում են, մի անգամ ասում են զենք չունենք, մի անգամ ասում են 30,000 գերի կար կամ գերի ընկնելու հավանականություն կար, այդ մարդկանց կյանքն են փրկել, մյուս անգամ մի հատ ուրիշ բան, մյուս անգամ ասում են այլ ընտրանք չկար, 7 տարածքները պետքա տային, թե չէ պատերազմ էր լինի, դուրս է գալի այս ամեն ինչ այնքան արագ փոխվում օր-օրի, որ դրանից որևէ մեկը ճիշտ չկարողներ, որտեվ եթե այլ ընտրանք չկար պատերազմի, դրա մասին պետքա դեռ վաղուց հայտարարվեր, կամ դրա կանխելու ուղղությամբ պետքա կատարվեին քայլեր, ոչ միայն դիվանագիտական, այլև ռազմական, ներքաղաքական, բայց այդ ամեն ինչը չի արվել, այսինքն այնքան բազում փաստեր կան ոչ միայն դավաճանության, նաև անփոփոխության համար, որ ինձ թվում է անկախ քննություն իրականացնելու դեպքում դա կպարզվի, բայց մի բան ուզում ասեմ, որ այն գործընթացները, որոնք Նիկոլ Փաշինյանի օրոք պետք է արվեն, նրանք արդյունք չեն բերելու, որովհետև 16 թվականի ապրիլյան պատերազմը քննող հանձնաժողովը ստեղծվեց եւ իրենց քաղաքական ղեկավարության ներքո այդ հանձնաժողովը եզրակացրեց, սանի դավաճանությունը չեն պայմանավորված, պատերազմը չեն քննում, բացայտում, որ մնաց իրանք պետք է իրենց դավաճանական կապը բարբերաբար ընդհատվում է, պարոն Գրիգորյան, վերջին միտքը ուղղակի եւս մեկ անգամ կրկնենք, դուք ասում եք, որ նույնիսկ իր օրոք Սերժ Սարգսյանի դավաճանական քայլերը չբացահայտվեցին, այլ ուր մնաց իր, դա էր միտքը, իսկ մենք լավ բոլորս հիշում ենք, որ այս 2.5 տարին իրենց կառավարման Սերժ Սարգսյանի նկատմամբ որևէ գործ, բացի այդ մի քանի լիտր դիզվառելի կողանալու, այն էլ ոչ իր վրա, այլ ինչ-որ գյուղատնտեսության նախարարներ թե ով է, այսինքն իրականում որևէ պայքար չի տարվել պետական համակարգը կազմակերպող Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի ուղղությամբ, որևէ գործ չի հարուցելու կոռուպցիայի, որևէ ինձ թվում է Հայաստանում յուրաքանչյուր ինչ կսկսի դա, այսինքն դրան հատուկ քնչական գործողություններ են կարիքել։ Հասկանալի է։ Այսօր ձեր կուսակցությունը մի շարք այլ կուսակցություններից ստորագրել է մի հուշագիր, ուրեմն սոցիալական ցանցերում կարդացի, մասնավորապես ազգային առաջընթաց կուսակցությունից դուք եք ստորագրել ազգային ինքնորոշում միավորումը Պարուհ Հայրիկյանի գլխավորությամբ, ժողովրդավարական հայրենիքը Պետրոս Մակյանի գլխավորությամբ, Անդրեաս Ղուկասյանը հայ կառուցողական կուսակցության անունից, Գառնիկ Մարկարյանը հայրենիքի եւ պատիվ կուսակցության անունից, Արտյոմ Խաչիկյանը հայկազուններ կուսակցություն և Միքայել Հայրապետյանը պահպանողական կուսակցություն, եւ ահա դուք մի հայտարարություն եք ստորագրել միասնական, ես կարդացել եմ, բայց ուզում եմ ամբողջ էությունը դուք մեկնաբանեք, ինչի մասին է, արդյոք սա բևեռ է ձևավորվում ընտրություններից առաջ, հնարավոր ընտրություններից առաջ։ Չի շտապի տենց գնահատական տալ, ես ուղղակի կասեմ ինչա հայտարարության տեքստը ու իր տակը քննարկում է ինչա ներառել, դա հայտարարությունը առայն, որ շատ յոթ կուսակցությունները չեն ճանաչում հրադադարի այդ հայտարարության փաստաթուղթը որպես Ղարաբաղի հարցի կարգավորման փաստաթուղթ, այսինքն մենք մերժում ենք հրաժարվել, այսինքն մենք մերժում ենք մեր հայկական պետության այսօրվա քաղաքական իշխանության այն կուրսը, որով նրանք փորձում են Արցախի հարցի կարգավորումը դուրս հանել ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմատից եւ տանել դեպի ռուս-թուրքական այդ դաշինքի ֆորմատ, եւ ուզում ենք շնորհակալություն հայտնել եւ մեր երախտագիտությունը հայտնել Ֆրանսիայի սենատի եւ ազգային ժողովի ընդունած բանաձևերին, ինչպես նաեւ Եվրոպական Եվրոմիության մի շարքալ երկրների հայանպաստ քայլերին, այսինքն սա ընդամենը հայտարարություն է Հայաստանի 7 կուսակցությունի անունից դեպի արևմուտք, որ
մենք տեսնում ենք եւ ընդունում ենք եւ շնորհակալ ենք այն քայլերի համար, որոնք արևմուտքը արել է, եւ նաեւ մենք ասում ենք, որ մենք չենք դադարում, շարունակում ենք հավատարիմ մնալ ԵԱՀԿ Մինսկի ֆորմատին, այսինքն Ռուսաստան, Ֆրանսիա եւ ԱՄՆ ֆորմատին, ոչ թե ռուս-թուրքական։ Հասկանալի։ Իսկ կուսակցություններ, ինչով է պայմանավորված այդ 7 կուսակցությունների, այսինքն դուք բոլոր կուսակցություններին եք ուղարկել եւ ստորագրել են միայն այդ 7-ը։ Կարծում եմ ոչ միայն բոլորին էլ առաջարկվել է եւ առաջարկվում է, այսինքն ինքը չի փակվել, ինքը բաց ֆորմատի հայտարարություն է, որը ասեմ, այս հայտարարությունից առաջ ազգային ժողովրդավարական բևեռը, հիշում եք, իրանք ցույց երթ արեցին դեպի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների այցի։ Դա համանման կարելի է գնահատել, քան այսինքն ես ուզում եմ ասեմ, որ բացի այս 7 կուսակցությունից նաև այլ ուժեր է այդ ուղղությամբ արտահայտվել, ես վստահ եմ, որ այլ ուժեր է կլինեն, որ դա հայտնեն, չեմ կարող ասել նրանք կմիանան հայտարարության, թե չէ, դա էական չի, ամեն դեպքում շատ ուրախալի է եւ անհրաժեշտ, որ ներքաղաքական ուժերից դեպի ապրող ուժեր լինեն, որպեսզի արևմուտքը արևմուտքում կարևորություն չլինի, որ իրենց քայլերը, այսինքն օրինակ Ֆրանսիայի ազգային ժողովի հայանպաստ բանաձևերը անհետևանք ժողովրդի հասարակության անունից արտահայտվում է ինչ որ դիրքորոշում այդ քայլերի նկատմամբ եւ դրանք գնահատվում են։ Իրականում դրանք շատ կարևոր են, որովհետև իրականում աշխարհում հնարավոր չի զուտ տարածքը վերցնել, ցանկացած տարածքի բում պետք է ունենա որոշակի իրավական հիմնավորում, այսինքն հիմա այս դիրքորոշումը ֆորմատի չփոփոխելու, այսինքն ֆորմատի փոփոխությունը լրացում համաձայնություն իրավունք չունենք տալ, որովհետև դա կբերի ճակատագրական ու բացասական հետևանքներ։ Մենք չենք կարող Արցախի ազգությունը տանք հանցնենք ռուս-թուրքական բարեկամական դաշինքի։ Այո, այսինքն այս հայտարարությունը որևիցե առնչություն չունի ներքաղաքական ինչ-որ դասավորումների կամ վերադասավորումների հետ։ Այդպես է ասում։ Այո, դա չեմ բացառում, բայց այս պահին ինքը չունի նման բան։ Այո, իսկ համագործակցություն, ասենք այլ կուսակցությունների հետ, քիչ առաջ Բևեռի անունը նշեց։ Այո, ես կարծում եմ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո Հայաստանի քաղաքական կյանքը շատ բուրըն զարգանում է, այսինքն կարող է ինքը չերևա այդքան մեր համար, բոլորի համար, բայց ես վստահ եմ ու գիտեմ, որ տեղ են ունենում տարբեր կոնսուլտացիաներ տարբեր ուժերի միջև, ընդ որում այնքանում իրար հետ ընդհանրապես կարողա չուզենային համագործակցել, որովհետև ինձ թվում է մեծամասնության մոտ, եթե ոչ բոլորի մոտ, ընկալվում է այն, որ սա կուսակցական քաղաքական ինչ-որ ժամանակաշրջան չի նախընտրական, սա իրականում ազգային խնդիրներից ամենակարևորագույնի, հա, լուծման համար խմորումներ են տեղ ունենում, այսինքն քաղաքական դաշտը այսօր հանգիստ չի կարող ինքը թվա հանգիստ, բայց իրականում խմորումներ են գնում, ու շատ դժվար է ասել ինչպիսի կոնֆիգուրացիաներով բաներ կլինեն, այսինքն հետերևացող 17 ուժեր են միայն, ու նրանք ընդհանրապես ես չեմ կարծում, որ ազգային ինչ-որ մտահոգություններով են առաջնորդվում, նրանցը զուտ ամենաարագն էր ինչի համար, որտեղ իրանք մտածելու բան չունեն, իրանք հավաքվում են մի գաղափարի շուրջ, ոնց վերականգնեն իրանց իշխանությունը, դրա համար իրանք ամենաարագը կազմակերպեցին, ու իրանք այդ, քանի որ գաղափարի հարց չկա քննարկելու, հանգաղափարական է, իրանց կռիվը մեկն էր, Վազգեն Մանուկյանը դառնա վարչապետ, արագ-արագ, քանի ժողովուրդը տակ հաճգող է այդ ցասման ալիքի վրա մի բանի հասնել, դա ցախողվեց, բայց իրականում գաղափարական ուժերը, ազգային ուժերը, նրանք քննարկումների մեջ են, լուծումների մեջ են, նրանք չեն ձգտում ուղղակի ուզում են լուծումներով կան իշխան, ինչ որ այո, փաստորեն ճգնաժամ է այսօր Հայաստանում, այսինքն բոլոր ոլորտներում է ճգնաժամ, բայց հատկապես ներքաղաքական քաղաքական դաշտում, եւ այդ ճգնաժամը կշարունակվի, այո, բոլոր ոլորտներում այնքան ժամանակ, քանի դեռ բուն պատճառը, խնդիրը լուծված չէ։ Իսկ քանդիրը մեկ անձի մեջ է կանում, կարծում եմ, դա դուք ասեք ձեր կարծիքը, դա վարչապետ Նիկոլ Փաշինյանն է։ Քաղաքական բոլոր ուժերը, անկախ նրանից, թե նրանք արևմտամետ են, ռուսամետ են,
ազգային են, ապազգային են, չգիտեմ ինչ են, բոլորը կարծում են, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանություն է կատարել եւ պետք է հեռանա, բայց նա ինքը այդպես չի կարծում եւ փոխա չի լսում քաղաքական դաշտին, հակառակը ինքն է փորձում թելադրել եւ թելադրելու արդյունքում, այսինքն վերջերս տեսանք ինչ առաջարկություն արեց, որ պետք է կոնսուլտացիաներ սկսենք իր օրոք ընտրություններ կազմակերպել, այդպես էր ձևակերպումը, այսինքն ինքը պետք է մնա դեռ պաշտոնին մոտ 6 ամիս կամ չգիտեմ որքան հետո պետք է տեղի ունենան ընտրություններ, եւ ահա այսօր իմացանք, որ առաջին այդպես կոչված կոնսուլտացիաները տեղի ունեցել խորհրդարանական երկու ընդդիմադիր ուժերի հետ եւ երկուսն են մերժել են իր հետ, այսպես ասած, գործարք կնքելու առաջարկը, երկուսն են մերժել, համենայնպես այդպես հայտարարվեց եւ երկուսն են շեշտել են, որ նա պետք է հեռանա, եթե ուզում է Հայաստանի համար, այսպես ասենք, մի լավ բան անել, ինքը չպետք է լինի ժամանակավոր կառավարության ղեկավար։ Հիմա դուք այս իրավիճակում ինչ լուծում եք տեսնում, պարոն Գրիգորյան? Ինքը չի ուզում գնալ քաղաքական դաշտն, չի ուզում իր հետ ինչ-որ գործարքի մեջ մտնել, ոչ խորհրդանում եւ ոչ խորհրդանից դուրս։ Նայեք, սա մի քիչ նման է 18 թվականի վիճակին, երբ բոլորը ասում էին, որ ոչ բոլորը, բայց ուշերի մի մասը, ընտրությունների մասնակից ասում էին, որ պետք է ընտրական օրենսգիր փոխվի, սահմանադրություն փոխվի, կուսակցությունների մասին օրենք փոխվի, նոր գնանք ընտրությունների, իսկ մյուս մասը դրա վրա ուշադրություն չէր դարձնում։ Հիմնականում ազգային ժողով անցան այն ուժերը, որոնք դրա վրա ուշադրություն չէին դարձնում, այսինքն Լուսավոր Հայաստանն էր բարգավաճն, իրանց պետք չի օրենքը լավը լինի, որպեսզի ընտրական մեխանիզմը լավը լինի, որովհետև իրանք իրանց գումարով, իրանց լծակներով, իրանց մեդիայով իրանք կարողանում են այդ հաղթահարել եւ ընկնել ազգային ժողով։ Հիմա նույն հարցը ստեղ է, այսինքն այն, որ խնդիրը Նիկոլ Փաշինյանի մեջ է, դա խնդրի մի մասն է, Նիկոլ Փաշինյանի մեջ է, բայց մյուս կողմից էլ մենք չենք ուզում ազատվենք մի դավաճանից եւ մեկ այլ դավաճան գա, որը որ շարունակել է նույն կուրսը, կարող է ավելի լավ, կարող է ավելի վատ, այսինքն երբ որ մենք առանց փոփոխություններ անելու, առանց անցումային կառավարման շրջան ունենալու ուզում ենք միանգամից ընտրություններ անենք, դա այդքան էլ ճիշտ չի։ Ուղղակի այստեղ բանավեճը Նիկոլ Փաշինյանի 17-ի միջև է, մենակ դա լուսաբանվում, բայց իրականում դա չի ամբողջ բանավեճի ոնց որ էությունը։ 17-ը հասում է Գավազգեն Մանուկյանը, բայց հասարակության մեծ մասը, եթե ոչ ամբողջությամբ, վստահ են, որ եթե 17-ը գա անցումային կառավարության ղեկավարի, նրանք ընտրությունները կեղծելու են այնպես, ինչպես որ տարիներով կեղծել են, դա նորություն չէ, այսինքն Բարգավաճ Հայաստան, Դաշնակցություն, ՀՀԿ, այդ մարդիկ ունեն փորձ, նրանք ռեցիդիվիստներ են, հա, քրեական իրավունքի աստիճան, նրանք նույն հանցագործությունը 10 անգամ արդեն կատարած մարդիկ են, նրանց դա է հենց ամենամեծ վանող բանը, որ մարդիկ դուրս չեկան փողոց, այսինքն նրանք մերժված են, նրանք չեն կարողանեն ոչ անցումային, ոչ ընտրություն կազմակերպող։ Մյուս կողմից Նիկոլ Փաշինյանն էլ ունի այն հավատն ու վստահությունը, որ ինքը կարող է կազմակերպել ընտրություններ, այն էլ այս գործող օրենքներով։ Դրա համար իմ պատկերացմամբ ազգային մասը, քաղաքական ուժերը, այսինքն եկեք սենց տանկ բանաձևը, հա, բացառությամբ Նիկոլի եւ բացառությամբ 17-ի, հա, մնացած քաղաքական դաշտը, հանրային դաշտը, հա, այդ դաշտի համար խիստ կարևոր է, որպեսզի օրենքները փոփոխվեն, Սերժի ժամանակվա գրած օրենքները ընդֆորում փոփոխվեն, նոր մենք անցնենք, հա, բանի արտահերտ ընտրությունների։ Շատ լավ, իսկ մի ով է կառավարելու երկիրը մինչ այդ, օրինակ ասենք այդ համադրություն փոխել, օրենքներ փոխելու համար ժամանակ է, չէ՞ պետք։ Այո, ով է լինելու երկրի ղեկավարը այդ ընթացքում։ Այստեղ երկու տարբերակ կա, առաջինը Նիկոլ Փաշինյանը այդ այլ ուժերի հետ, բացառությամբ 17-ի ու Նիկոլ Փաշինյանի, հա, այդ մյուս առողջ ուժերի հետ ինքը կնքում է ինչ-որ ջենտլմենական քաղաքական համաձայնություն, որով ինքը պարտավորվում է ի կատարածել այս քայլերը, ոչ թե իր հայեցողությամբ, այլ պարտադրված, այսինքն հանրության, հանրային պահանջը կատարելուց հետո կազմակերպում ընտրություն, դա մի տարբերակ է։ Երկրորդը, ինքը գնում է այդ հանրային վստահություն վայելող այդ մյուս հատվածը բացառությամբ 17-ի, իրականացնում են այդ քայլերը, բարեփոխումները, դրանից հետո բոլորը, այդ թվում Նիկոլը եւ 17-ը եւ բոլորը, ամբողջ հայ ազգի ազգը իր ներկայացուցիչներով, իր կուսակցություններով եւ այլ մասնակցություն ընտրությունների, դա այսինքն երկու լուծում ունի դա, բայց այն, որ պետքա լինի անցումային կառավարում, որովհետեւ
ինչ-ինչ գործողություններ կան պետք է կատարվեն, եւ դա ապա չի լինի մի տարի, երկու տարի, դա կարող է երևի կես տարում էլ հնարավոր է անել ու անցնել ընդհանրապես, այսինքն կես տարուց մի տարի, հա, եկեք սենց ասենք 6-12 ամսվա ընթացքում հնարավոր է իրականացնել բարեփոխումներ ու գնալ արտահերթ ընտրությունների, բայց շատ կարևոր է, որ այդ անցումային փուլը ոչ Նիկոլ Փաշինյանը լինի իշխանություն, ոչ էլ այն մարդիկ, ովքեր տարիներով ընտրություններ կեղծելու հայտնիություն ունեն, այսինքն վստահություն պետք է ունենալ պրոցեսի նկատմամբ։ Իմիջանալ դուք ունեք տեխնացույան, օրինակ, ենթադրենք Նիկոլ Փաշինյանը համաձայնվեց իշխանությունը սահուն փոխանցել այդ ժամանակավոր կառավարության, ովքեր են լինելու։ Ինչ թվում է այդ հարցադրումը տեխնացույի մասին, ինքը շատ անձնակենտրոնացնում է այդ պրոցեսը, իրականում սա ծրագրակենտրոն պրոցես է, որտեղ ես օրինակ կարող եմ առաջարկել ձեր տեխնացույը որպես։ Չէ, ես նկատի ունեմ, արդյոք երաշխիք կա, որ օրինակ այդ ուժը չի կեղծելու իր համար։ Դրա համար ես ինչի ասի, պետք է լինի ինչ-որ փաստաթուղթ, ինչ-որ մինիմում ծրագիր, այսինքն այդտեղ կլինի վարչապետ Պողոսը, թե Պետրոսը, թե Մարտիրոսը, դա էական պետքա չլինի, որովհետև այն համաձայնությունը, որը կնքվի ու հրապարակվի ժողովրդի համար, ինքը պետք է լինի ջենտլմենական քաղաքական պայմանավորվածություն, հրապարակվի կետ առ կետ, թե ինչ անելու այդ Պողոսը, որը լինի վարչապետ, այսինքն ինքը իրավունք չի ունենալու մի բանը ընտրյանի, մյուսը չանի, ինքը անելու է այն ցուցակ, այն ցուցակը, այն գործերի այն ցուցակը, որը իրան տան, որը որոշվի միջև իր նշանակելը, ու այդտեղ էական չի լինելու այդ մարդու ով լինել ու նաև իր քաղաքական կողմնորոշումը, ու ես գտնեմ, որ անպայման է չի, որ մարդը հետագայում չմասնակցի ընտրությունների թեմասին, դա երկրորդական հարց է, բայց ամեն դեպքում ես այդտեղ նորից նախագահի ինստիտուտը կարևորելով, ես այդ առաջարկությունների իմ մոտեցումները ուղարկել եմ նաև հանրապետության նախագահին, որ եթե այդ մոտեցումը ընդունելի լինի, այսինքն բոլոր կուսակցությունները բացառությամբ ընտրությունների մեջ, ընտրակերտիկների մեջ թաթախվածների ու ներկաների, եթե դրանցից բացի մնացած ուժերին ինքը կկարողանա նստաստել մի սեղանի շուրջ, մշակել այդ ուժերի հետ միասին անելիքների ցուցակ, որոնք պետք է իրագործվեն, կամ այդ ցուցակը ինքը տա Նիկոլ Փաշինյանը ասի իրագործի նոր գնա, կամ էլ եթե դու չես կարողանել, դու հիմա գնա ու կլինի մի հատ նեյտրալ մարդ վարչապետը, որը կիրագործի, բայց այդ անցումային շրջանի վարչապետը լինելու է ֆորմալ, ֆիկտիվ մարդ, այսինքն երբ որ մենք հարց ենք տալի բաով է վարչապետի ձեր տեխնացուն, մենք էլի գնում ենք 18 թվականին, հիշում եք, որ Սերսարքսյանին հանում էինք, Նիկոլ ինքնիրան որոշեց, որ ինքը վարչապետ է, մարդիկ իրան չէին ընտրել, ինքը ուղղակի շարժումներ առաջնորդում հեղափոխության, բայց ինքը վերջում եկավ այնպես, որ դարձավ վարչապետ, դեղ մեր սխալն էր, այսինքն մենք չպետք է անցումային վարչապետին համարենք ազգի ընտրյալ վարչապետ, ինքը ֆիգուրա, որով թե համանացան պետք է լինի ժամանակավոր, այո, ինքը ժամանակավոր է եւ ֆիկտիվ, ինքը իր խնդիրը այսպես ձևակերպենք, կայունության ապահովում եւ ընտրությունների կազմակերպումը, այո, եւ նաեւ որոշակի ընտրական, այո, փոփոխություններ, այսինքն շատ համանապակ ֆունկցիաներով է լինելու, ուտեղից թվում է մարդու տեխնացիոն էական չի լինելու, կոնկրետ իմ համար էական չի է տեխնացիոնը, բացառության, որ չլինի այն մարդկանցից, որոնք արդեն վարկաբեկված են, էլի բնականաբերպես։ Դուք տեսականորեն կամ գործնականում, լավ, տեսականորեն հնարավոր է, բայց գործնականում բացառում եք այն տարբերակը, որ օրինակ ձեր այդ համագործակցությունը կարծես թե դա առաջի քայլն էր հայտարարությունը, համոզված եմ հետագայում այլ հայտարարություններ կլսենք եւ միգուցե նաեւ նախընտրական շրջանում միասնական ինչ-որ դաշինքի ձևավորում։ Մյուս կողմից կա ազգային ժողովրդավարական բևեր եւ կա 17, քանի որ այսօր խնդիրը երկիրը, այսպես ասանք, այս ճգնաժամից դուրս բերելն է, նախ եւ առաջ ազատվելու դավաճանից եւ պատասխանատվության նրան ենթարկելու եւ նաեւ այդ ժամանակավոր անցումային կառավարություն ստեղծելու, դուք բացառում եք, որ կարող է լինել համընդհանուր կոնսենսուս, այսպես ասենք, քանի որ այսօր, այսպես ասանք, իրար վիզ կոկորդ կտրելու գաղափարական իզմերի պայքարի ժամանակ չէ եւ բոլորը պետք է մի կողմ թողնեն իրենց քաղաքական նկարտումները եւ հենց բոլորը միասին, ոչ թե որ հանենք սրան, հանենք նրան, մենակ սրանք ձևավորեն, այլ բոլորը միասին ձևավորեն, բացառությամբ իհարկե ներկաների, որոնք իրենք են այդ պատճառը այս իրավիճակի, այսինքն ամբողջ քաղաքական դաշտի միջև կոնսենսուս հնարավոր է, եւ որը նաեւ երաշխիք կհանդիսանա, որպեսզի
այդ ժամանակավոր կառավարությունը չկեղծի ընտրությունները, ինչ որ մի քաղաքական ուժի օգտին, այլ բոլորը միասին կլինեն այնտեղ։ Նայեք, ես 17-ի մասով իմ վերաբերումը հետևյալն է միայն։ Իրանք անպայմանորեն պետք է մասնակցեն ընտրությունին, այսինքն ոչ մի իրավունք չունի նույնիսկ ՀՀԿ-ին, որը կոռուպցիայի ու ընտրակեղծիքների մեծակում վարպետ, իրանք զրկել ընտրությունների մասնակցության իրավունքից։ Իրանք, բայց հարցը նա է, արդյոք մենք իրանք ընկրկելով անցումային կառավարության մեջ մենք չենք վտանգում անցումային կառավարության ունակությունը 6 ամսվա ընթացքում արագ իրագործել բարեփոխումները ու մեզ հասցնել դեպի արտահայտությունների օրվան։ Այսինքն, եթե իրանք օգուտ չեն բերելու, միայն խանգարելու են, ապա ո՞րն է իմաստը ներգրավել այդ մարդկանց ու ո՞րն է նրանց շահագրգռվածությունը ընդհանրապես ներգրավել, չէ՞ որ բարգավաճնել հանրապետականներ, դաշնակցություններ ունեցել են հնարավորություն, ազգային ժողովում եղել են, իրանք չեն փոխել այդ ընտրական օրենսգրքը։ Ավելին ասեմ, մենք հիմա փոխելու ենք այն ընտրական օրենսգրքերը, որոնք ՀՀԿ-ն ինքն է ընդունել, այսինքն իր մեծամասնությամբ ՀՀԿ-ի մասնակցությամբ, դաշնակցություններով եւ այլն։ Այսինքն, երբ որ դու փոխում ես, եթե ես փոխելու եմ ձեր գրած օրենքը, իմաստը ո՞րն է ձեզ ընդգրկեմ իմ կազմ այդ խացման կառավարության կազմի մեջ, որ փոխենք ձեր գրածները, եթե դուք ժամանակին հիսեիք այդ համոզմունքը, դուք կփոխեիք, ունեցել եք հնարավորություն։ Այսինքն, ես մենակ այդ մասով եմ ասում, որ իմ ուղղակի դրամաբանական չի իրանց ներգրավել, դրաမှာ ասում եմ ՀՀԿ-ից, ՀՀԿ-ից ու ՀՀԴ-ից բացի մնացածը, որոնց թվում կլեն նաև 17-ից մարտիկ, հա, 17-ում կան կուսակցություններ, որոնք նորաստեղծեն, ճիշտ է, իրենք էլ են կիսում ՀՀԿ-ի արժեքային համակարգի եւ այլն, բայց այդ մարտիկ ամեն դեպքում ընտրություններ չեն կեղծի, իրանք չեն եղել ազգային ժողովում։ Ես ասում եմ, որ բացառությամբ ՀՀԿ-ի, ՀՀԴ-ի եւ ՊՀԿ-ի մնացած քաղաքական դաշտը, այսինքն մնացած կուսակցությունները, որքան որ գոյություն ունեն Հայաստանում, նախագահի գլխավորությամբ, ֆորմալ իմաստով գլխավորությամբ, հա, նախագահն էլ ֆորմալ ուղղակի որպես ինստիտուտ, նստեն սեղանի շուրջ, մշակեն անելիքներ, որոնք որ կապահովեն գալի արտահերտ ընտրությունների առավելագույնս հայանպաստ, հա, ազգանպաստ ելքը, այդքան բան։ Իրանք դա մշակում են, հիմա դա իրագործի, մնա բնական իրագործելու են ազգային ժողովը, որը որ հիմա ազգային ժողովը, այսինքն իմ քայլը դաշինքը, դա պետք է լինի հանրային կոնսենսուսի արդյունք, այսինքն ըստ էության դաշտի բոլոր մասնակիցները պետք է նստեն, մշակեն եւ ներկայացնեն, նրանք էլ ազգային ժողովում ընդունեն հաստատ։ Հիմա այդ ընթացքում վարչապետ կշարունակի ֆորմալ մնալ Նիկոլ Փաշինյանը, թե մեկ այլ մարդ, կարծում եմ երկրորդական հարց է, եթե նա համաձայնվի այդ ֆորմատով ազգային կոնսենսուս, հնարավոր է նաև ինքը մնա, բայց մի պայմանով, որ ինքը որևէ այլ փաստաթղթեր չի ստորագրել, այսինքն իր որպես վարչապետ մնալը սահմանափակվում է, ինքը ընդունում է, որ ինքը էլ վարչապետ չի դե ֆակտո, բայց դե յուրը ինքը շարունակում է մնալ վարչապետ զուտ, որովհետև երկրին պետք է մի նոմինալ վարչապետ, բայց որևէ այլ թուղթ պետք է չստորագրի, որովհետև մենք կարծում ենք, այնտեղ պրոբլեմ կլինի, իսկ ով է ստորագրելու այդ դեպքում այդ մնացած թղթերը, այդ ընթացքում ով է երկիրը ղեկավարելու։ Եթե պարզվի, որ Նիկոլ Փաշինյանը դա չի կարողանալ, որովհետև կան արտաքին ճնշումներ եւ այլն, ուրեմն ինքը պետք է հեռանա եւ այլ մարդա, որը որ պաուզա տա, հա, այսպես ասած, միջազգային հարթակում եւ ասի, որ երկիրը գտնվում է ներպետական խմորումների մեջ, միչեվ չլինեն ազգային ժողովի ընտրություններ, որևէ մարդ իսկ ըստեյության պետք է հայտարարի, որ Հայաստանը լեգիտիմ իշխանություն այսօր չունի, որը կարող է շարունակել ինչ որ բանակցային գործընթաց։ Ինչ էլ ուզում միջազգային ընտրությունները, դա մեր համար շատ կարևոր է, որ ընտրությունները որքան հնարավոր է շուտ լինեն, ոչ թե որքան հնարավոր է ուշ։ 6 ամսից ոչ շուտ իհարկե, որ հասցնեն աշխատանքները, բայց մի տարուց ոչ երկար, որպեսզի մի տարի կարող է միջազգային, հա, գործընթացները պաուզա դրվել, բայց նախածը պետք է։ Շատ լավ, եւ վերջում ձեր մյուս նախաձեռնության մասին եմ ուզում հարցնել, ազգային հարթակ, կարծես թե այդպես է կոչվում, որտեղ ներգրաված են անհատներ, ես սոցիալական ցանցերում ձեր պրոֆայլում տեսա, Facebook-ում։ Սա ի՞նչ նախաձեռնություն է եւ ի՞նչ նպատակ է հետապնդում, խնդրեմ։ Նայեք, իրականում նախաձեռնություններ էլի կան ոչ իմ կողմից, բայց ընդհանրապես ես նորից եմ ասում, քանի որ շատ ազգային աղետի հասնող, հա, իրադարձություններ են տեղի ունեցել, բոլոր մարդիկ էլ անհանգիստ են, այսինքն տարբեր խմբեր են ստեղծվում, քննարկումներ են լինում, ես ինքս մասնակցում եմ տարբեր մի քանի քննարկումների տարբեր ֆորմատներով։ Հիմա այս մեկի նպատակը կոնկրետ ոչ կուսակցական հարթակ ստեղծելն է, որովհետև ինչպես գիտենք, շատ մարդիկ արդարացիորեն խուսափում են, հա, կուսակցական ֆորմատի
միջոցառումների, սուտ նրա համար, որովհետև իրենք քաղաքական, իրենց չեն տեսնում քաղաքական հարթակում, բայց իրենք մտահոգված մարդիկ են, իրենք բանիմաց են, այսինքն իրենք ոչ պակաս, եթե ոչ ավել, բանիմաց են քաղաքական հարցերում, քան կուսակցական գործիչներ, այսինքն եթե մենք գնայինք կուսակցականության ճանապարհով, մենք այդ մարդկանց դրիվ դուրս էինք թողելու, որտեղ իրենք ոչ մի ձևով, ոչ մի պայմանով չեն գա կուսակցության դաշտ։ Դրա համար ես որպես անհատ նախաձեռնել էի այդ հարթակը, ու կոչ արել 67 անհատի, ում որ ես եմ իմ կարծիքով ճանաչում, որ հանրային հնչեղություն ունեցող, հա, հանրային ազդեցություն ունեցող մարդիկ են, եւ փորձում եմ իրենց հետ քննարկել ելքերը, այսինքն ինչ լուծումներ են տեսնում այդ մարդիկ, որտեղ կուսակցական դաշտը կամ քաղաքական դաշտը կարող է տեսնել մի քանի ելք, բայց հանրային դաշտը լրիվ այլ լուծումներ տեսնի դրա մեջ։ Դրա համար այս երկու ուղղությունները ինձ թվում է իրար չխանգարող եւ իրար չբացառող, հա, իրար լրացնող ուղղություններ են, եւ ժամանակը ցույց կտա, որը որքան արդյունք եւ օգուտ կբերի ընդհանուր գաղափարները ձևավորելու գործում։ Այո, պարոն Գրիգորյան, քանի որ ուզած չուզած մենք թևակոխում ենք նախընտրական կամ նախանախընտրական մի շրջան, եւ խոսքը գնում նաեւ դուք խոսեցիք դրա մասին, օրենքների եւ սահմանադրության փոփոխության անհրաժեշտության մասին, մենք որպես սփյուռքի ներկայացուցիչներ, նաեւ դուք, կարծում եմ, որ պետք է ուշադրության արժանացնենք բավարար նաեւ սփյուռքին առնչվող որոշակի խնդիրներ։ Մենք այդ մասին խոսել ենք 2 տարի առաջ, այստեղ ստեղծեցինք մի շարժում, որը կոչվում էր Սփյուռքի իրավունքը, եւ ես որոշել եմ, որ այսուհետ բոլոր քաղաքական ուժերին այդ հարցով դիմելու եմ։ Խոսքը վերաբերվում է Սփյուռքում բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրելու իրավունքի եւ հնարավորության հարցը։ Գիտեք, նախկինում այստեղ գնում էին հյուպատոսարանում, դեսպանատանը ընտրում էին 2003 թվականից, եթե չեմ սխալվում, այն հանվել է 2004 թվականից։ Եվ նաև երկխաղաղացների ընտրվելու իրավունքի հարցը, օրինակ հիմա դուք երկխաղաղացի կարող եք լինել, բայց որպեսի հնարավորություն ունենաք Հայաստանի ազգային ժողովում ընտրվելու, դուք պետք է հրաժարվեք Միացյալ Նահանգների քաղաքացիությունից, պետք է գնաք Հայաստան, 5 տարի պետք է ապրեք այնտեղ, եւ հետո կորոշեն կամ կընտրվեք կամ ոչ։ Այսինքն այսպիսի հարցեր կա, եւ նաեւ երրորդը կա, որ օրինակ հիմա մենք ասում ենք Սփյուռքը, տեսեք, մեր Սփյուռքի պոտենցիալը միշտ մենակ փողի մասին է եղել, որ փողերը տվեք, չխառնվեք, բայց մեր պոտենցիալը շատ ավելի լավ, շատ ավելի շատ է, օրինակ կադրային պոտենցիալը, մասնագիտական, ասենք հատկապես երիտասարդների մեջ աշխարհի լավագույն բուհերը ավարտած մասնագետներ, բայց նրանք կարող են գնալ միայն մասնագետ աշխատել, օրինակ կառավարության ինչ-որ բաժնի աշխատող, բայց ավելի բարձր պաշտոն չեն կարող զբաղեցնել։ Հիմա այս խնդիրները դուք նախատեսում եք առաջ քաշել եւ մտցնել նաեւ սահմանադրական փոփոխությունների եւ նաեւ ընտրական օրենսգրքի մեջ։ Այո, մենք դեռ 2 տարի առաջ կամ ժամանակ առաջ որտեղ այս հարցերը դադարցել են, մենք կրկին ես հիշում եմ լավ, որ նույնիսկ մեր նախընտրական ծրագրում 2018 թվականի կար այդ կետը, որ պետք է բնակության ցենզը վերացվի, այսինքն եթե ՀՀ քաղաքացի է եւ մնակվել է արտերկրում, եթե վերջի 30 օրը եկել է ընտրություններից առաջ Հայաստան եւ ունի բնակության հասցե եւ այլն, այսինքն պետք է կարողանա ինքը առնվազն ընտրել, իսկ ընտրվելու հարցը ես համաձայն եմ դա քննարկելու առարկա է, երկխաղաղացի լինի չլինի, բնականաբար ինձ թվում երկխաղաղացի լինելը այդքան էլ ցանկալի չի, որ երկխաղաղացի դրվի, պետք է ունենա Հայաստանի քաղաքացի, բայց ժամկետային իմաստով պետք չի, որ դարինի 5 տարի կաշկա, որովհետև Հայաստանը, գիտենք, Հայաստանում 1.5-2 միլիոն մարդ է ապրում, բայց 6-ից 7-8 միլիոն մարդ ապրում է դրսում, եթե նույնիսկ այդ դրսի ապրողների կեսին վերցնենք կամ 1/10-ին վերցնենք, որոնք հետաքրքրված են Հայաստանի ներքաղաքական կյանքով, դա լուրջ խոչընդոտ է նրանց մասնակցության առումով, այսինքն սա, երբ որ ես ասում եմ պետք է լինել փոփոխություններ, ես հենց դա էլի նկատի ունեմ, որ նաև դա է նկատի ունեմ, որ համայնության մեջ պետք է փոփոխություններ կատարվեն, եւ ազգային ժողովը դա կարող է անել ըստ գործող կարգի, եւ փոփոխի այդ նախարարին, պատգամավորին ներկայացվող այդ բնակության ցենզի պահանջները, դրսի մտավոր, հա, կարողությունը կարողանա իրագործվել ոչ թե քաղցարայության մակարդակում, այլ կոնկրետ քաղաքական, այսինքն ազգային ժողովում ներկայացություն։ Իսկ ընտրելու իրավունքը բնականաբար պետք է վերականգնել, որովհետև անտրամաբանական է զրկել քաղաքացիների ընտրելու իրավունքից, եթե նրանք գտնվում
հարաբերության տարածքից դուրս, իսկ դա կազմակերպել է այսօրվա տեխնոլոգիով հնարավոր է նույնիսկ on-line էլեկտրոնային եղանակով առանց նույնիսկ հյուպատոսարան գնալու, որտեղ կարող է երկրներ հյուպատոսանը հեռու է կամ չկա եւ այլն։ Այսինքն այդ հարցերը անպայման լինելու են դրա մեջ, ամենուս հարցերը, որոնք ես կարծում եմ, որ պետք է լինեն, դա մեդիայի հարցն է, ոնց է մեդիան լուսաբանելու նախընտրական ընթացքը, ոնց է կապիտալի ու ֆինանսի ազդեցությունից ազատելու ընթական պրոցեսը, ընտրագրավների չափը եւ այլն, եւ այլն, ինչպես նաեւ այդ մեծամասնության պահանջի, հա, որակյալ մեծամասնության պահանջ, սուպերվարչապետության դրույթներ, եւ այսքան այն ամեն ինչ, որ Սերժի սահմանադրության մեջ հակազգային կետերը բոլորը պետք է վերանայվեն, բայց ենթադրում է սահմանադրություն ընտրական օրենսգիր եւ հուսակցությունների մասին օրենքի փոփոխություններ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, հետաքրքիր զրույցի համար։ Առաջիկայում դարձյալ առիթներ կունենանք, իրադարձությունները շատ արագ են զարգանում, մենք նորից կզրուցենք։ Նաև ձեզ շնորհակալություն, սիրելի այնակիցներ, մեզ հետևելու համար, ուզում եմ հիշեցնել, որ ուրեմն մենք հեռարձակվում ենք YouTube-ով և Facebook-ով, youtube.com/annmedia կամ Facebook-ով @Armenian National Network։ Հետևեք մեզ և կլինեք տեղեկացված։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։ Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ հասույթի զգալի մասը հատկացվելու են զինվորի տանը, վիրավոր զինվորի ապակինման ու առողջության։Comfort Zone ընկերությունն առաջարկում է UVC սարքեր, որոնք տեղադրվում են օթորակման համակարգերում, սպանելով տանը եղած բակտերիաները 99.9%-ով։ Սարքն արդյունավետ կերպով կպայքարի նաև COVID-ի բակտերիաների դեմ։ Այս մասին խոսել է անձամբ նախագահ Դոնալդ Թրամփը։ UVC լույսերը կիրառվել են բժշկական պրակտիկայում դեռևս տարիներ առաջ, իրերի մակերեսները, ինչպես նաև օդը վնասակար մանրեներից մաքրելու համար։ Այն օգտագործվել է նաև ջուրն ու անգամ դեղամիջոցները մաքրելու համար։ Ներկայում COVID-ի համաճարակի պայմաններում UVC լույսը կիրառվում է COVID-ով վարակվածների հետ գործ ունեցող բուժանձնակազմի թթվածնային ապահովման սարքերում։ Ուշադրություն! Comfort Zone ընկերությունը տոներին ընդառաջ սարքի տեղադրումից ստացված եկամտի 10%-ը կուղի հայոց բանակի աջակցության ֆոնդին։ Մաքրենք տան օդը, լինենք առողջ, միաժամանակ զորակցելով հայ զինվորին։ Comfort Zone 818 484 77 73